հարգորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Մեծ պահքն էլ մոտեցավ ավարտին, և մենք այսօրվանից մտնում ենք ավագ շաբաթ, և այսօր մեր Սուրբ Եկեղեցին նշում էր Քրիստոսի մուտքը, հաղթական մուտքը Երուսաղեմ, և Եկեղեցին առաջարկում է կարդալ 3 հատված Սուրբ Գրքից, այսօր միասին կկարդանք այդ 3 հատվածները. 4 հատված. Երկերքոց, առաջի հատվածը երկերքոցն է, առաջի գլխի, առաջի տնից, մինչև երկրորդ գլխի, երրորդ տունը. Փառք օրը, որդուն, Սուրբ Հոգուն, ամեն. Երկերքոց Սողոմոնի. Իր բերանի համբյուրներով, թող համբուրի ինձ, քանի որ քո սերը գինուց լավ է, քանի որ քո ոծման յուղերի բույն ախորժելի է, քո անունը թափված անուշաբույրի է նման, դրա համար կույսերը քեզ սիրում են։ Ձգիր ինձ, և քո հետևից կվազենք, թագավորն ինձ տարավ իր սենյակները, քեզանով ենք ուրախանալու ու ցնծալու, քո սերն ենք հիշելու ավելի, քան գինին, ուղիղները սիրում են քեզ։ Սև եմ ես, բայց գեղեցիկ, ով Երուսաղեմի աղջիկներ, Կեդարի վրանների պես, Սողոմոնի վարագույրների պես, մի նայեք ինձ, որովհետև ես սև եմ, քանի որ արևն է ինձ տեսել, իմ մոր որդիները բարկացած էին վրաս, ինձ այգիների պահապան դարձրին, բայց իմ այգին չկարողացա պահպանել։ Ասա ինձ, իմ հոգու սիրած, որտեղ ես արածեցնում քո հոտը, միջորեին որտեղ ես պարկեցնում, ինչու թափառականի պես լինեմ քո ընկերակիցների հոտերի մոտ։ Եթե դու չգիտես, ով կանանցից ամենագեղեցիկը, գնա հոտերի ոտնահետքերով ու հովիվների վրանների մոտ արածեցրու քո ուլերը։ Ով իմ սեր, քեզ նմանեցրի Փարավոնի կարգերին լծված երիվարներին, քո այտերը գեղեցիկ են, շարշար գոհարներով զարդարված, և քո պարանոցը ոսկե մանյակներով։ Քեզ համար ոսկեղեն զարդեր ենք պատրաստելու արծաթյա գիտվածքներով։ Երբ թագավորը նստած էր իր սեղանին, իմ նարդոսը նրա հոտով գուրեց, իմ շատ սիրելին ինձ համար խունկի ծրարի պես է, ամբողջ գիշերը հանգչելու է իմ սթինքների միջև, իմ սիրեցյալն ինձ համար Հինայի ողկույզի է նման, Էն Գադիի այգիներում։ Ահա գեղեցիկ ես, ով իմ սեր, ահա գեղեցիկ ես, դու աղավն ու աչքեր ունես, ահա գեղեցիկ ես դու, ով իմ սիրեցյալ, ու վայելուչ, և մեր անկողինը դալար է, մեր տների գերանները մայրուց են, ու մեր առաստաղները եղևնափայտից։ Ես Սարոնի ծաղիկն եմ, հովիտների Շուշանը, ինչպես Շուշանն է փշերի մեջ, այնպես է իմ սիրելին դուստրերի մեջ, ինչպես խնձորենին է անտառի ծառերի մեջ, այնպես է իմ սիրեցյալը երիտասարդների մեջ, նրա հովանու տակ հաճույքով նստեցի ու նրա պտուղը քաղցրեր իմ քիմքին, ինձ խնջույքի տունը բերեց, նրա դրոշն ինձ վրա սեր էր, ինձ ուժեղացրեք կարկադանքներով, ինձ խնձորներով զորացրեք, քանի որ սիրուս նվաղում եմ, նրա ձաղձերքը իմ գլխի տակ է, իսկ աջ ձեռքը ինձ գրկում է, ով Երուսաղեմի աղջիկներ, ձեզ այծաններով ու դաշտի եղնիկներով եմ երթնցնում, սերը չգրգրեք ու չարթնացնեք, մինչև ինքը չուզի։ Մի քիչ երկար կարդացի, ոգևորվել էի, բայց այսօր կխոսենք այն, ինչ որ մեզ սովորացնում է մեր հավատի հայրերից մեկը, Գրիգոր Նարեկացին, երկերքոցի հետ կապված։ Դուք տունը կարող եք, եթե չունեք, խնդրում եմ գնեք այդ գիրքը, եղբայրակցությունն էլ ա տպել այդ գիրքը, եկեղեցին էլ ա տպել Նարեկացու մեկնությունը երկերքոցի։ Ամբողջ մեկնությունը իհարկե չենք կարող տալ, բայց մի քանի բան կասեմ, և տեսնենք ինչա եկեղեցին այսօր կարդում այս հատվածը։ Երկերքոց Սողոմոնի, Սողոմոն իմաստունն էր գրել այս երկերքոցը, և հին ուխտի մեջ հրեաները այս գիրքը համարում էին ամենահոգևոր գիրքը հին կտակարանի, և իրանք ասում էին, որ ինչպես Սողոմոնը Աստուծո իմաստություն ստացավ, և մենք էլ պետք է Աստուծո հատուկ իմաստություն ստանանք, որպեսի այս երկերքոցի գրածները մենք հասկանանք, որովհետև սա խորը հոգևոր իմաստուն էր, և
հինգ կտակարանի եկեղեցին հրեա ժողովուրդը մեկնում էր այս գիրքը, որ Տեր Աստվածը իրենց փեսանա, Իսրայել ժողովուրդը հարսը։ Եվ այսպես մեկնում էին։ Սա ճիշտ մեկնություն էր, բայց թերի։ Այստեղ, երբ որ կարդում ենք, տեսնում ենք, որ ավելի շուտ փեսան Հիսուսն էր, նոր կտականի լույսի տակ, իսկ հարսը ամբողջ եկեղեցին թե հրեաներից, թե հեթանոսներից կազմված։ Իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ, քանի որ քոսերը գինուս լավ է։ Սուրբ Նարեկացին մեկնում է այս հատվածը, որ ինչպես անառակ որդին վերադարձավ և հայրը գրկեց և համբուրեց նրան, ահա այսպես Տեր Աստվածը պատրաստ է մեզ գրկելու և համբուրելու։ Եվ հարսը տենչում է, որ ապաշխարի գա փեսայի մոտ և փեսան իրան գրկի և համբուրի։ Եվ որ հարսու փեսա եմ ասում, մարմնավոր բաներ մի մտածեք, այս մարմնավոր օրինակներ են, որպեսզի հոգևոր խորը բաները հասկանանք։ Ահա այսպես Տեր Աստվածը, ինչպես այդ անառակ որդու հայրը սպասում է իր որդուն, այնպես էլ Տեր Աստվածը սպասում է մեզ, իր անառակ որդիներին, որ գա, որ գանք և ինքը պատրաստ է մեզ գրկի և համբուրի։ Թագավորը ինձ տարավ իր սենյակը։ Սուրբ Նարեկացին մեկնում է, որ ես այսպես կներեք հատվածաբար կկարդամ, ամբողջ ժամանակ էլ չունենք։ Սուրբ Նարեկացին մեկնում է այս հատվածը, որ մեր Ադամ հայրը մի լավ սենյակում էր, դրախտում էր երկրային, բայց զրկվեց մեղքերի պատճառով, իսկ մեր երկնային թագավորը Հիսուսը մեզ ավելի լավ տեղ պատրաստել երկնային դրախտ, որ տանելու է իր սենյակը։ Այսինքն, այս փեսան, որ պիտի գա, շխիշտ տնչալի է մեզ համար։ Մենք նա թագավոր է լինելու մեզ համար, մեր հոգիների թագավորը, և իր սիրով մեզ տանելու է դեպի երկնային դրախտը։ Քեզանով ենք ուրախանալու ծնծալու, քոսերն ենք հիշելու ավելի, քան գինին, ուղիղները սիրում են քեզ։ Սև եմ ես, բայց գեղեցիկ։ Մի նայեք ինձ, որովհետև ես սև եմ, քանի որ արևն է ինձ տեսել, իմ մոր որդիները բարկացած իմ վրա, իմ այգիների պահապան դարձին, ես իմ այգին չկարողացա պահպանել։ Այս հատվածը վերաբերվում է հեթանոսներից կազմված եկեղեցուն, որովհետև հեթանոսները իրանց մեղքերի պատճառով սևացել էին։ Բայց երբ որ արևը դուրս եկավ, որ Աստծո խորհուրդն էր, ահա այդ արևի լույսի ներքո երևաց իրանց սևությունը։ Մենք հեթանոսի նման ապրում էինք աշխարհում, ամեն մեկս մտածում ենք, մեզնից արդար մարդ չկա, միգուցե հիմա էլ ենք տենց մտածում, չգիտեմ, մեզնից լավը չկա, բայց երբ որ Աստվածային լույսը ընկնում է մեր վրա, մեր հոգու վրա, մենք տեսնում ենք, որ մենք սև ենք, մեղքերով սևացած, բայց գեղեցիկ ենք, որովհետև Աստծո նմանությունով և ուրեմն Աստծո պատկերով ենք ստեղծված։ Եվ մնում է, որ այդ սևությունից, այդ մեղքերից ազատագրվենք մեր փեսայի թափված արյան միջոցով, և Տեր Աստվածը պատրաստ է մեզ ընդունելու։ Եվ ահա այսպես եկեղեցին տնչում է Աստծուն, ասում է, որտեղ են հովիվը, հովիվների հովապետ Տեր Հիսուս Քրիստոսին հարցնում է, որտեղ է քո Տերը, ես իմ ուլերով գամ։ Նորից Նարեկացին մեկնում է այս հատվածը, որ Քրիստոսի հոտը գառների հոտ է, ոչխարների հոտ է, մենք մեր արածներով ուլերի ենք նման։ Եվ հիշում եք, որ դատաստանի օրը պետք է Քրիստոսը ուլերին, այծերին առանձնացնի ոչխարներից։ Եվ այս շատ հաճախ եկեղեցին իր այս սխալներով ուլերով ուզում է միանա Աստծո հոտին, որը գառներ են։ Եվ մեր հայրը մեզ հորդորում է, որպեսզի մենք գառների նմանվենք, մեր ուլերը, մեր այսպես այծեր եղող սովորությունները և մեղքերը մի կողմ թողնենք և այն ժամանակ կմիանանք Քրիստոսին։ Երբ թագավորը նստած էր իր սեղանին, իմ նարդոսը նրա հոտով գուրեց։ Նորից մեր Սուրբ Հայրը Գրիգոր Նարեկացին մեկնում այս հատվածը նրանով, որ մենք պետք է լինենք Քրիստոսի անուշ բույրը երկրի վրա։ Ինչպես Քրիստոսից այդ բույրը գալիս է, անուշ բույրը, այնպես էլ մենք, որպես նրա զավակները, որպես նրա ներկայացուցիչները աշխարհի մեջ, մեր անուշ հոտը պիտի տարածվի, որը մերը չի, որը թագավորի Քրիստոսի անուշ բույրն է։ Մենք մի անգամ Ուկրաինա էինք գնացել, սա այս տարիներ առաջ, և այնտեղ մի հոգի կար, որը եկել էր և ինքը պրոֆեսոր էր, այսպես Աստվածաշնչի
դասախոս էր եւ շատ մեծ գիտակ էր Աստվածաշնչի Մոսկվայում դաս էր տալիս ուղափար տենց համալսարան կա այդտեղ դաս էր տալիս դասախոսներից մեկն էր ինքը ազգությամբ հրեա էր բայց հավատով քրիստոնյա բայց ինքը շատ լավ գիտեր ամբողջ հրեական հիմքը եբրայերեն կարդում էր հին ուխտը հունարեն կարդում էր նոր ուխտը մի խոսքով շատ մեծ գիտնական էր բայց ծանր հիվանդ էր եւ այսպես անընդհատ տանում էին իրան դիալեզի, այդտեղ էլ որ եկել էր եւ հատանում էին դիալեզի, բերում էին բան։ Եվ ես այդ մարդու հետ ծանոթացել էի դեռևս Մոսկվայում շատ ավելի տարիներ առաջ եւ այնտեղ ինքը այն ժամանակվանից ասում էր ես երազում եմ գամ Հայաստան, ես երազում եմ գամ Հայաստան, որովհետեւ Անդրեյը Կայինեն պատմել էին եղբայրակցության մասին իրան եւ ինքը անընդհատ երազում էր գալ Հայաստան շփվել մեզ հետ մի խոսքով։ Հոգեոր եղբայրության հետ այսպես շփվել։ Բայց այդ հիվանդության պատճառով անդրադ չէր կարողանում։ Այդտեղ էլ որ նստած խոսում էինք այդ կևում ինքը ասեց՝ «Վարդան, շատ եմ ուզում գամ Հայաստան, Անդրեյի հասմակը բերեմ, չի բերում» եւ այլն, չգիտեմ Անդրեյը ինչի չբերեց, Աստված գիտի, բայց ամեն դեպքում այս մարդը ու շուշուտ ինքը գնում էր Իսրայել հետ էր գալի, համ որովհետեւ հրեա էր, ազատ մուտք ուներ, համ էլ որպես այդպես մասնագետ Աստվածաշնչի գնում էր այդ հրեական այդ ռաբինական դպրոցներում սովորում էր, դասեր տալիս եւ այլն, այսպես անդրադ գնում գալիս էր։ Ես վերջին անգամ որ գնաց շատ ծանր էր իրավիճակը եւ պահեցին այնտեղ Իսրայելում, բուժեցին եւ մինչեւ հիմա Իսրայելում ապրում, չի կարող վերադառնա հայրենիք Մոսկվա, որովհետեւ հրեա բժիշկները արգելեցին, ասին պետք է մնաս եւ այստեղ կյանքի վերջը մենք քեզ հետեւենք եւ բուժենք։ Ինչ որա է, այս մարդը ուրեմն պատմում էր, որ իր այցելություններից մի ժամանակ, կարծեմ թե Լևոն եղբայրը այս պատմությունը պատմել է, բայց կրկնենք, ոչինչ վնաս չի։ Իր այցելություններից մեկի ժամանակ մի հրեա ռաբիի հետ ամբողջ գիշեր նստած զրուցում են Աստվածաշնչից, այս հրեա ռաբինը հին ուխտից վկայություններ ա բերում, մեսիական խոսակցություն ա լինում։ Այս մեր հրեա եղբայրն էր Իլյա Յակովլևիչը, որը քրիստոնյա էր նաև, նոր ուխտից, հին ուխտից, այսպես համեմատում ա, ուզում ա ապացուցի, որ Քրիստոսը, որ Հիսուսն էր Քրիստոսը, Հիսուսն էր Մեսիան իրան սպասելի։ Եվ այս հատվածը, որ կարդացինք, որ նարդոսի բուրով պտի բուրվի, եւ այս հոտը պիտի տարածվի, հրեա վարդապետները հենց այսպես ուղակի մեկնում էին, որ երբ որ Մեսիան գա, այսինքն Քրիստոսը, պետք է անուշահոտություն տարածվի ամբողջ Իսրայելով մեկ։ Տենց այդ նշաններից մեկն ալնելու, որ բոլորը կիմանան, որ Մեսիան եկավ։ Տեսնում եք, երկերկոցում գրած է, չէ՞, որ պետք է բուրվի այս բուրումը, այս անուշահոտ բույրը, խնկի բույրը, նարդոսի բույրը պիտի տարածվի, ուրեմն։ Եվ ասում ա ինքը առավոտյան, եւ ամբողջ գիշեր զրուցեցինք, եւ առավոտյան, երբ որ դուռը այս լուսամուտը բացեց, ասում ասես հոտ էր քաշում, տենար Մեսիան եկավ թե չէ, եւ ասում ա ամեն օր այսպես էս մարդը սպասում էր, որ Մեսիան պիտի գա, եւ ես ասում ա քրիստոնյա լինելով մի քիչ ամաչեցի, եւ ինձ Սուրբ Հոգին հանդիմանեց, ինձ ասեց, արդյոք դու որպես քրիստոնյա այդտենց սպասում ես Մեսիային, ոնց որ այդ մարդը ամեն առավոտ դուս էր գալի, լուսամուտը բացում էր, եւ այդ հոտ էր քաշում, տենար այդ նարդոսը բուրում ա թե չէ, Մեսիան եկել ա թե չէ։ Պարզա, որ մենք այս հոտերով չենք իմանալու, երբ որ Մեսիան գա, ամբողջ աշխարհն ա իմանալու, բայց այս սպասելու, այս տենչը, այս կարոտը, ինչպես հարսը կարոտում ա Փեսային, ինչպես սիրեցյալը իր սիրեցյալին, արդյոք մեր հոգին այսպես կարոտում ա մեր հոգիների Փեսային Քրիստոսին։ Իմ շատ սիրելին ինձ համար խնկի ծրարի պես է, ամբողջ գիշերը հանգչելու եմ իմ ստինքների միջև։ Եկեղեցին մեկնում այս հատվածը որպես հին եւ նոր կտակարաններ, այս տինքները, որ երեխաները իրանց մոր կուրսքն են ծծում եւ մեծանում են, մենք էլ որպես երեխաներ պետքա հին ու նոր կտակարաններից սնվենք, եկեղեցին պիտի այսպես մեզ կերակրի, հին եւ նոր կտակարանների միջոցով մենք պիտի ուրեմն սնվենք եւ մեծանանք։ Իսկ սնունդը պետքա լինի 10 պատվիրանները, ինչպես Մովսեսը 2 տախտակ ուներ, մեկի մեջ երկու տախտակի վրա էր գրված այս 10 պատվիրանները, առաջի տախտակը վերաբերվում էր Աստված եւ մարդ հարաբերություններ, երկրորդ տախտակը վերաբերում էր մարդ-մարդ հարաբերություններ, այս երկու տախտակները, այսինքն Աստված եւ մարդ հարաբերություններ, մարդ-մարդ հարաբերություններ, այս պատվիրանները պիտի սովորենք եկեղեցուց ու պիտի պահենք։ Այդ ժամանակ այս սնունդը մեզ համար կնմանվի այդ ստինքներից կերած մեր մոտ, մեր մոր ստինքներից կերած եկեղեցու կերած ուրեմն անխարդախ տված անխարդախ կաթին։ Երկրորդ մեկնությունը սա է, որ սա տիրամայրն է, որ Հիսուսին կերակրեց իրա կրծքով։
Հիսուս ամբողջ գիշեր մոր կուրսներ ուտում, տիրամոր, եւ սա նույնպես գիտենք տիրամայրը եկեղեցու խորհուրդն է, կերակրեց Քրիստոսին, եւ տիրամայրը եկեղեցին այսօր նույնպես կարող է մեզ կերակրի, որ մենք ինքներս Քրիստոսի մարմնի մեկ անդամ ենք. Սրանք հոգևոր խորհուրդներ են, շատ կարճ եմ կապում, ես ինքս էլ շատ լավ չեմ հասկանում, բայց ինչքան որ Նարեկացին բացատրումա, այդքան հասկանում եմ, եւ ուզում եմ, որ այդ գիրքը կարդանք եւ տեսնենք ինչ ասում։ Ահա գեղեցիկ ես, ով իմ սեր, ահա գեղեցիկ ես, դու աղավնու աչքեր ունես։ Մեկնում է Սուրբ Նարեկացին, որ մենք որ ճանաչեցինք Քրիստոսին եւ ստացանք իր Սուրբ Հոգին, աղավնի Սուրբ Հոգու խորհուրդն է, պետք է այդպես ապրենք, մեր աչքերը մեր հոգու հայլին են, մենք պետք է Սուրբ Հոգու այսպես լույսը ցոլեցնենք, որպեսզի մարդիկ տեսնեն, ինչպես աղավնին հավատարիմ էր, հավատարիմ աղավնին իր ամուսնուն, գիտեք, որ այդ զույգը, որ կազմում են, հետո չեն բաժանվում, աղավնին շատ հավատարիմ է, աղավնի կինը աղավնի ամուսնու հետ, եւ իրանք երբեք չեն բաժանվում իրարից, եթե նույնիսկ մեկը սատկում է, այն մյուսը մինչև վերջ այդպես ամուրի է մնում, եւ այս աղավնու հավատարմությունը պիտի մենք էլ ունենանք մեր սիրեցյալի հանդեպ, Քրիստոսի հանդեպ, չպիտի դուրս գանք Սուրբ Հոգուն, չպիտի տրտմեսնենք Սուրբ Հոգին, առավել եւս չպիտի հայենք Սուրբ Հոգուն եւ կտրվենք Քրիստոսի սիրուց, եթե սիրում ենք մեր Աստծուն, պիտի Սուրբ Հոգով շարժվենք եւ աղավնու նման պիտի պահենք մեզ, ինչպես Շուշանն է փշերի մեջ, այնպես է իմ սիրելին դուստրերի մեջ, փշերը հեթանոսներն են, Շուշանը Աստծո եկեղեցին, սա նույնպես զուգորդվում է Տիրամոր եւ մնացած կանանց, ասպա շատ դուստրերը, շատ գեղեցիկներ են, բայց Տիրամայրը Շուշան էր այսպես կարծես բաների մեջ, այդ մնացած կանանց օրորդների մեջ, դրա համար մենք որպես եկեղեցի պետք է օրինակ վերցնենք եւ ծաղիկ դառնանք, Շուշան դառնանք, որպեսի հեթանոսները, գիտեք, չէ ծաղիկ սիրում են, մարդիկ սիրում են, գնում են, հոտ են քաշում, ահա այսպես գրավիչ պիտի լինի Քրիստոսի եկեղեցին հեթանոսների փշերի համար, որոնք կգան եւ նորից կմիանան Աստծո եկեղեցին, ինչպես խնձորենին է անտառի ծառերի մեջ, այդպես է իմ սիրեցյալը երիտասարդների մեջ, ինչպես այդ խնձորի ծառը իրապտուղն ունի, խնձորը տանձը տանձ է տալիս, ամեն ծառ իրապտուղն ունի, եւ սա մեկնվում է, որ Քրիստոսի խաչն է այդ ծառը, եւ իրապտուղը Քրիստոսը, որ մենք ուտում ենք եւ մեր հոգիները կյանք հաստանում, ահա այսպես ինչպես մնացած անտառի ծառերը, որոնք անպտուղ էին, իսկ խնձորը պտուղ ուներ, ահա այսպես էլ ամեն ծառը անպտուղ է, ամեն ուսմունք անպտուղ է, եւ իսկ մեր ուսմունքը, մեր ծառը, որ խաչն է, իրապտուղը Քրիստոսն է, եւ իրապտուղը Քրիստոսն է, որ եկեղեցին առաջարկում է մեզ ամեն կիրակի, որպեսզի ընդունենք, եւ ահա այսպես երկերկոցի այս մեկնությունը այսպես կարդացինք, ինչի համար, որպեսզի մենք հասկանանք, թե ինչին էին սպասում հրեաները, երբ որ Հիսուսը մտնում էր Երուսաղեմ, ինչ էին սպասում, Մեսիան պիտի գար, չէ, եւ այս բոլոր բաները, որ կարդացինք, իրանց համար իրանք սպասում էին, հիմա հասկանում եք ինչ էին այդպես ուրախանում, ցնծում, որովհետեւ Մեսիան պիտի գար, իրանք պիտի ընդունեին այս փրկությունը, պիտի ընդունեին այս տիրոջ առաջարկած ազատագրումը, պիտի ընդունեին այն բոլոր օրհնությունները, որ երկերկոց գրքի մեջ իրանք սովորել էին եւ մարգարեների միջոցով սովորել էին, եւ սպասում էին այն ազատարարին, որ Աստված խոստացավ Ադամին, հետո մնացած հայրերին, մնացած մարգարեներին եւ երկերկոցի մեջ էլ նկարագրում է, որ Քրիստոսը, երբ որ գա, Մեսիան, երբ որ գա, հարսանիքի նման ուրախա լինելու, անուշաբույրա լինելու ամեն բան, եւ իրանք դրա համար այս ծառի ճյուղերը կոտրած այսպես Քրիստոսին դիմավորում էին, փառք էին տալիս։ Մի հատված էլ, որ եկեղեցին կարդում է Զաքարիա մարգարեությունից 9-րդ գլխից, հիմա նորից կկարդանք եւ տեսնում ենք, որ նաեւ այս մարգարեությունը իմանալով, իրանք տեսնում էին, որ իրենց աչքի առջև կատարվում է։ Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորը գալիս է քեզ մոտ, նա արդար ու փրկիչ է, հեզ եւ էշի վրա հեծած, այսինքն էշի քուրակի ավանակի վրա։ Եթե զուգահեռներ անցկացնենք մտովի, այնտեղ էլ էր, չէ՞, Երուսաղեմի աղջիկը, Սիոնի աղջիկը սպասում Փեսային, որ պիտի գար, ահա այստեղ էլ Զաքարիա մարգարեի բերանով Տեր Աստվածը նորից հորդորում է Երուսաղեմին, հորդորում է հրեաներին, որպեսի սպասեն, ասում մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակիր,
ով Երուսաղեմի աղջիկ, այսօր ես կոչում ezel a ուղված, որ մենք էլ այսպես ուրախությամբ, ծնծությամբ աղաղակենք, սպասենք, որ Տեր Հիսուսը պիտի գա, ինչպես այն ժամանակ Երուսաղեմում աղաղակեցին, ուրախացան եւ այս մարգարեությունը կատարվեց. Քեզ քո ուխտիարյան պատճառով քո գերիներին ազատ եմ արձակելու այն գուբի միջից, որտեղ ջուր չկա. Տերը պիտի երևա նրանց վրա եւ կայծակի պես պիտի դուրս գա նրան հետը եւ Տերի Հովան պիտի հնչեցնի փողը եւ պիտի գնա հարավային մրրիկով։ Սա պատմում է, որ հեթանոսներին դատաստան պիտի անի։ Տեսնում եմ, որ ժամանակ չկա, դրա համար արագ անցնում եմ։ Որովհետեւ իշքան մեծ է նրա բարությունը, իշքան մեծ է նրա գեղեցկությունը, ծորենը երիտասարդներին ու նոր գինին կույսերին պիտի ուրախացնի։ Ահա տեսնում ենք, որ նույն մարգարեությունը, որ ուրախություն պիտի լինի Մեսիայի գալստով, ցնծություն պիտի լինի, եւ այնտեղ երկերքոցի մեջ մի տղել ասում է եղբոր որդին ինձ, եւ նարեկացին մեկնում է, որ եղբոր որդին, չնայած հեթանոսները եւ հրեաները այսպես առանձնացված էին իրարից, բայց նրանք եղբայրներ են, եւ մեր հեթանոսների համար Քրիստոսը եղբոր որդի է, այսպես հրեաների զավակ է, եւ մենք պարտք ունենք հրեաների նկատմամբ, իրանք պարտք ունեին հեթանոսների նկատմամբ, եւ Քրիստոսը կարծես իրենց միջոցով տրվեց հեթանոսներին, բայց այսօր մենք պարտք ունենք հրեաների նկատմամբ, որպես մեր եղբայրները, եւ մենք պետք է իրենց բացատրենք, որ իրենց սպասված Մեսիան հենց Հիսուսն է, որ եկել է։ Եվ վերջապես կարդանք Մատթեոսի ավետարանի այդ հատվածը, եւ ուրեմն կաղութենք։ Երբ մոտեցան Երուսաղեմին եւ եկան Բեթփագե դեպի Ձիթենիաս լեռը, այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներից երկուսին ուղարկեց ասելով. «Գնացեք ձեր դիմացի գյուղը եւ անմիջապես այնտեղ կապած մի էշ կգտնեք քուրակի հետ, արձակեցեք ու բերեք ինձ մոտ. Եվ եթե մեկը ձեզ որևէ բան ասի, ասացեք, թե տիրոջը պետք են եւ իսկույն կուղարկվի»։ Ուզեմ մի հատված էլ կարդամ, մի մարգարեություն էլ կարդամ Սուրբ Գրքից, որ հրեաները անգիր գիտեին, եւ երբ որ տեսան այս մարգարեությունը, անմիջապես հասկացան։ Սա ծննդոց գիրքն է, 49-րդ գլուխը։ Զաքարիայի մարգարեությունը կարդացինք Էշի եւ Կուրակի մասին, չէ՞։ Բայց նայեք նաեւ ծննդոց գրքից դեռևս Տեր Աստվածը խոստացել էր այս բանը։ Ուրեմն գլխի 10-ից 11 տները։ Իշխանության գավազանը չի հեռանալու Հուդայից, ոչ էլ օրենսդիրը նրա ոտքերի մեջտեղից, մինչև որ սելովը գա կամ խաղաղը գա, եւ նրա շուրջն է ժողովուրդը հավաքվելու։ Հրեաները գիտեին, որ Մեսիան, երբ որ գա, իշխանությունը Հուդայից արդեն վերջացած պիտի լինի։ Հենց որ վերջանա, Հիսուսը պիտի գա, ասում մինչև Հիսուս եմ ասում, բայց մինչև Մեսիան գա, իշխանությունը լինելու է։ Եվ այդ ժամանակ տեսնում էին, որ իշխանությունը վերացել է, չկա։ Այսպես ձևական իշխանություն ունեին, բայց Աստված չէր ղեկավարում իր ժողովրդին, հեթանոսներն էին ղեկավարում, տվյալ դեպքում հռոմեացիները։ Եվ շատ ժամանակներ առաջ ես կարդում էի մի գիրք, որտեղ գրված էր, որ իրենց հայտնի հրեա ռաբիներից մեկը նստած լաց է լինում եւ իրա մորուքն է փույտում, ընկերները հարցնում են, ասում են, ինչ ա պատահել, ինչ ա պատահել, ասում ա, մարգարեությունը կատարվեց, իշխանությունը վերացավ, Մովսեսի գավազանը վերացավ, այսպես, բայց սելովը չի եկել, խաղը չի եկել, եւ ասում ա, հենց այդ այդ օրերն էին, որ Հիսուսը ծնվել էր Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Այդ օրերն լացում էր այդ ռաբին, ասում էր, ահա, իշխանությունը վերացավ, բայց Մեսիան չկա, միջդեռ Մեսիան ծնվել էր, արդեն իրենց մեջ էր եւ իրանք չէին ճանաչում։ Եվ շարունակությունը, նա իր ավանակը որդին կկապի, իսկ ազնիվ որդից էշի ձագուկը, գինով կլվանա իր պատմուճանը եւ խաղողի արյամբ իր հագուստը։ Տեսնում ենք, որ նորից էշի եւ էշի ավանակի մասին այսպես բան կա, որ հենց կապված էր, եւ տեսնում ենք, որ գնացին եւ այդ բանը բերեցին, եւ այստեղ մարգարեություն կար, որ Քրիստոսը ճիշտ ամտնում էր Երուսաղեմ, սա էր Մեսիան, բայց ինքը պետք է լվար իր հագուստները, իր արյունով, եւ պիտի այս իր արյունը լվար նաեւ մեզ, մեր մեղքերից։ Քրիստոսը գնում էր, բոլորը ուրախանում էին,
իմանալով այս մարգարեությունը, էլի լիքը մարգարեություններ իմանալով, սպասելով Մեսիային, տենչալով, բայց երբ որ Հիսուսը մտնում էր Երուսաղեմ, այս ուրախությունը, այս ցնծությունը նաև սրա հետ կար այս տառապանքը։ Քրիստոսը գնում էր տառապանքի, Քրիստոսը գնում էր, որպեսզի խաչի վրա մեռնի, որպեսզի խաչի պտուղը մենք ճաշակենք։ Եվ այս բոլոր բաները ծածկված էր հին ուխտի եկեղեցուց, մինչև որ Քրիստոսը հարություն առավ, մինչև որ բացատրեց իր աշակերտներին, մինչև որ Սուրբ Հոգին եկավ և բացվեց մեր աչքերը և տեսանք։ Եվ այս հատվածից առաջ էլ այդ կույրի բժշկությունն է, որ կույրը չէր տեսնում, Քրիստոսը բացեց իր աչքերը։ Եվ մենք էլ այսօր կարիք ունենք, որ Տեր Աստվածը բացի մեր աչքերը, որպեսզի մենք կարդալով Սուրբ Խոսքը հասկանանք, ինչ ասում Տեր Աստվածը մեզ ասի, հասկանանք այնպես, ինչպես որ պետք է, որ մենք հասկանանք, այսինքն Աստծո ուզած ձևով մենք հասկանանք։ Ահա այս ամենը եղավ, որպեսզի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է. «Ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզ էշի և էշի քուռակի վրա նստած»։ Հիշում եք, հիշեք ավելի շուտ, երկերքոցի թագավորը և իրա հարսը, ահա թագավորը գալիս է, ահա այս ցնծությունը ինչեր էս մարդկանց միջև։ Աշակերտները գնացին և ինչպես Հիսուսը պատվիրել էր իրենց արեցին, բերեցին էշը ու քուռակը, դրանց վրա գծեցին իրենց հանդերձները և նրան նստեցին վրա, և խիստ մեծ բազմություն իրենց հանդերձները ճանապարհին փռեցին, ոմանք էլ ծառերի ճյուղեր էին կտրում և սփռում ճանապարհին, և առջևից և հետևից գնացող բազմությունը աղաղակում էր և ասում. «Օֆսաննա Դավթի որդուն, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, օֆսաննա բարձունքներում»։ «Օֆսաննա» բառը այսպես տարբեր մեկնություններ ունի, բայց բոլորի մեկնությունները մի մեկնություն է, որ իմաստը սա է, «Փրկիր մեզ Տեր, հիմա փրկիր մեզ Աստված»։ Այսինքն գոռում էին, որ Տերը փրկիր ինձ, որտեղ հասկացել էին, որ Մեսիան է մտնում քաղաք։ Երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց, և ասում էին, «Ով է սա»։ Եվ ժողովուրդն ասում էր, «Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից»։ Եվ Հիսուսը մտավ Աստծո տաճարը, և այնտեղից դուրս հանեց նրանց, ովքեր տաճարում վաճառում և գնում էին, և փող ծախողների սեղանները և աղավնի վաճառողների աթոռները շուռ տվեց։ Եվ ասաց նրանց, «Գրված է, իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ չեք դարձրել»։ Մենք ենք Քրիստոսի տունը, մենք ենք Քրիստոսի բնակարանը, Քրիստոսը, որպես մեր հոգիների փեսան, ուզում է մեր մեջ հանգչի, մեր սրտերում հանգչի։ Բայց երբ որ մենք ուրախությամբ և այսպես մեծ փափագով փափագում ենք, որպեսզի Քրիստոսը գա, և աղոթում ենք, որ գա մեր սրտերի մեջ, ինքը ապրի, հանգչի մեր սրտերի մեջ, մենք պետք է իմանանք, որ ինքը չի կարող կեղտոտ տեղեր ապրել, ինքը կարող է մտնել կեղտոտ տեղեր, բայց այդտեղ չի կարա մնա, ինքը պետք է մաքրի, սրբի, որպեսի մեր տունը, իր տունը, որ մենք ենք տվյալ դեպքում, մաքուր լինի։ Դրա համար մեր հոգիների մեջ շատ մեղքեր կան, շատ չարություններ կան, Տերը պատրաստ է մտնել, բայց եթե մենք պատրաստ ենք մաքրել, եթե մենք պատրաստ ենք ավելի շուտ թույլ տալ, որպեսի ինքը մաքրի, թույլ տանք, որպեսի Սուրբ Հոգին մեզ ղեկավարի, և այս աղավնիներին չծախենք, ավազակների ոչ չսարքենք, հապա Տեր Աստծուն թույլ տանք, որպեսի ինքը տնորինի, ինչպես տաճարում ինքը քահանա էր, թագավոր էր, ինչպես տաճարը պետք է աղոթքի տուն կոչվեր, սակայն ավազակներ էին այնտեղ բնակում, ահա այսպես էլ մենք, որպես Սուրբ Հոգու տաճար, որպես Քրիստոսի տաճար, պետք է մաքուր լինենք, սուրբ լինենք, բայց շատ հաճախ մեր սրտի մեջ ուրիշ բաներ են ապրում, և երբեք մենք աղոթքի տուն չենք դառնում, բայց մենք աղոթում ենք, մենք վստահում ենք, որ եթե թույլ տանք Տեր Աստված այս բաները կանի, թող Աստված բոլորիս ողորմի։ Եվ գլխավոր քահանաներն ու դպիրները տեսան նրա արած հրաշքները, և մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում, «Օֆսաննա Դավթի որդուն»։ Եվ զայրացան, և ասացին նրան, «Լսում ես, դրանք ինչ են ասում»։ Եվ Հիսուսը նրանց ասաց, «Այո, դուք երբեք չեք կարդացել, թե մանուկների և ծծկերների բերանով օրհնություն կատարեցիր»։ Եվ նրանց թողելով գնաց քաղաքից դուրս դեպի Բեթանիա, և այնտեղ գիշերեց։ Թող Տերը մեզ այս ուրախությունով այսօր օծի, և պատրաստենք ավագ շաբաթին, շաբաթվա մեջ պատրաստվենք, եկեղեցին հետաքրքիր բաներ ադրել, նյութեր ադրել այս ավագ շաբաթի մեջ, որը մեզ նախապատրաստում է դեպի Սուրբ Հարության տոնը, դեպի Սուրբ Զատիկը։
Թող Տերը մեզ օրհնի, իրոք մեր հոգիների փեսացում լինի, մենք էլ իր հարսը լինենք, եւ այսպես ուրախ զվարթ դիմավորենք Սուրբ Հարությունը ու փառավորենք իր անունը. Ամեն։ Աստված օրհնի բոլորիս։